Ողջույն։ Ձեզ հետ գրքի ես եմ, Վարդուհի Հարությունյանս։ Այսօր կներկայացնեմ ես Պավերլիկ ընկերության համարվեց կատալոգի բոլոր նոր գնորդների ակցիաները։ Կատալոգը գործում է ապրիլի 8-ից մինչև 28-ը։ Ասեմ, որ Պավերլիկ ընկերությունը շարունակում է զարմացնել բոլոր նոր գնորդներին և նվիրում է և գումար, և նվերներ։ Ավելացնեմ, որ ես նույնպես որոշել եմ բոլոր նոր գնորդներին, ովքեր կմիանան իմ թիմին, իմ կողմից զարմացնել, թե ինչպես կիմանաք հիմա։ Ակցիայի պայմաններն են։ Ովքեր կմիանան իմ թիմին, ապրիլի 8-ից մինչև 28-ը, ժամանակահատվածում կկատարեն 27,000 դրամ պատվեր, կվճարեն ընդամենը 15,000 դրամ։ Ուշադրություն, 27,000 դրամի փոխարեն դուք վճարում եք ընդամենը 15,000 դրամ։ 9,000 դրամ ձեզ նվիրում են ընկերություն, իսկ 3,000 դրամ ես իմ կողմից իմ բոլոր նոր գնորդներին։ Պլյուս ձեր հաշվին հետ է նստում 4,000 դրամ քեշբեք, որը կարող եք օգտագործել ձեր հաջորդ պատվերի ժամանակ։ Իսկ հիմա մանրամասն, թե ինչպես կարելի է ստանալ և գումարը, և լվացքի փոշին, և մեր գրասենյակի կողմից ավելյալ նվեր։ Ովքեր կմիանան ապրիլի 8-ից մինչև 28-ը ընկած ժամանակահատվածի իմ թիմին և կկատարեն 31,500 դրամ պատվեր, կվճարեն ընդամենը 22,500 դրամ։ Ուշադրություն, պլյուս կստանան լվացքի փոշին, պլյուս մեր գրասենյակի կողմից կստանաք ընտրելու հնարավորություն, տնտեսական ապրանքներ, թեյնիկ, ֆեն և այլ պարագաներ, թե որ ընտրեք, ընտրությունը ձերն է։ Եվ չմոռանաք քեշբեքը, վճարումից հետո ձեր հաշվին հետ է նստելու 4,750 դրամ քեշբեք, որը կարող եք նորից օգտագործել ձեր հաջորդ պատվերի ժամանակ։ Դե ինչ, կարծում եմ հիանալի առաջարկ է, և մեր կողմից և ընկերության կողմից, այնպես որ շտապեք, միացեք մեր թիմին։ Չմոռանամ ավելացնել, որ այսօրվա ներկայացրած ակցիան այսքանը չէ, այն շարունակական է, բայց այսքանով ինձ թվում է սահմանափակվենք, ովքեր կմիանան մեր թիմին, կիմանան էլ ավելին և կշարունակենք միասին աշխատել։ Դե ինչ այսքանը, ձեզ հետ էր Վարդուհի Հարությունյանը, շնորհակալություն, ցտեսություն։